մեր դեպետը ըստ իս այս պահին ես ինչ եմ մտածում, դեպետը ասես մեզ դավաճանել է, այդպես գիտեք եմ, որ ամուսին դավաճանում, բաժանություն ես ապրում, այդ ցավն ես զգում, ոնց որ հիմա մի տեսակ այդպիսի ցավ ապրեմ, ոնց որ ինձ դավաճանած լինե, ոնց որ ինձ թիկունքից խփած լինեն, անգամ այնտեղ հիմա մարդիկ մահանում են ու այդպես այդ ոնց որ այդ օգնություններն են տրոսով հա անցկացնում, նույնը նաև այդ դագաղ պսակներ, շատ դաժան բան է տեղի ունեցել ժողովրդին, իրենք ահավոր վախեցած են, իդեպ ասում են, որ գետ ահավոր գորալուց է եղել, մինչև 18 թվականը չի, հիմա նախանց չի, հիմա պարզապես մարդիկ լավ տեղը տեղին, եմ ասած, բարը չեմ ուզում, վատ բարը չեմ ուզում, ան չոքած է, չոքացրած է, ժողովուրդը այսօր չոքացրած է, ցավոտ բան եմ ասում, որ մի երկու տարի հետո ալավերցիները արդեն հիմա էֆորիայի մեջ են, օգնություն բան իրացվում է, որ իրենք կփրկվեն բան, բայց կամ ասպիտի ճամպրուկները պատրաստեն։